Քրեական վարույթը, որի շրջանակներում այս պահին իրականացվում է խուզարկություն գործողությունը, նախաձեռնվել է 2025 թվականի հունիս ամսին եւ այն կապված է ենթադրյալ տնտեսական հանցագործության հետ։ Խոսքը վերաբերում է կոնկրետ իրավաբանական անձի եւ Հայաստանում գործող բանկի միջև կնքված վարկային պայմանագրի շրջանակներում Արցախի ներդրումային հիմնադրամի կողմից ցեսիայի պայմանագիր կնքելու հետ։ Ցեսիայի պայմանագիրը կնքվել է Հայաստանի Հանրապետության կառավարության եւ Արցախի Հանրապետության կառավարության որոշման շրջանակներում։ Այսինքն, այստեղ բացահայտ հանցագործության տարրեր, ուսումնասիրելով դատարանի որոշումը խուզարկության, անձամբ ես չեմ արձանագրում եւ չեմ հասկանում առհասարակ 2021 թվականին տեղի ունեցած իրադարձությունը ինչ կապ ունի Արցախի Հանրապետության ներկայացուցչության մշտական տեղակայման վայրի հետ։ Պայմանական ենթադրենք, որ ինչ որ ոչ իրավաչափ հարկ եթե կատարվել է, ապա այն կարող է կատարված լինել ամեն դեպքում ոչ Արցախի Հանրապետության ներկայացուցչության մշտական տեղակայման վայրում։ Այսինքն, Արցախի Հանրապետության ներկայացուցչության մշտական տեղակայման վայրում թե ինչ բովանդակությամբ փաստաթղթեր են փնտրում, մեզ համար հասկանալի չէ։ Ըստ դատարանի որոշման պետք է դա կապ ունենա կոնկրետ իմ կողմից քիչ առաջ վկայակոչված գործողության հետ, որը կատարվել է Արցախի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության կառավարության մշակված ծրագրերով։ Այսինքն, օրինակ, Հայաստանի Հանրապետության կառավարությունը մշակել է, որ այն իրավաբանական անձինք, ովքեր գույք են ունեցել Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության տարածքում, դրանք անցել են Ադրբեջանի տիրապետության տակ, եւ հիմնադրամը կառավարության որոշման շրջանակներում պետք է բանկերին փոխհատուցի այդ միջոցները, ինչպես օրինակ այս պահին է այդպիսի որոշումներ ընդունված եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունը այդ միջոցները, որոնք զետեղված բոլոր գույքերի դիմաց ստացված միջոցները հատուցում է Հայաստանի Հանրապետության բանկերին։ Այդ նույն որոշումները կար նաև 2020 թվականին, այսինքն երբ որ Արցախի մի մասը օկուպացվեց Ադրբեջանի կողմից, եւ այդ բոլոր գործողությունները կատարվել են 20-21 թվականների ընթացքում։ Հիմա ներկա դրությամբ 2025 թվականի հունիսին նախաձեռնվում է քրեական վարույթ եւ այսօր մշտական ներկայացուցիչը կատարում է խուզարկություն եւ զարմանալի չէ, որ մինչեւ այս պահը նրանք չեն գտել գեթ մեկ փաստաթուղթ, որը կարող է այդ վարույթի համար ունենալ որևէ նշանակություն։ Դատարանի որոշման մեջ արծարծվում է նաև Սամվել Կարապետյանի նկատմամբ իրականացվող քրեական հետապնդումը եւ Սամվել Կարապետյանի կողմից տրված ցուցմունքը։ Այս կապակցությամբ ես հետագայում լրացուցիչ հայտարարություններ կանեմ ավելի մանրամասն որոշմանը ծանոթանալուց հետո։ Շրջանակներում որևէ մեկը այս ընթացքում հարձակումներ է, ասացիք հունիս ամսին ա եղել, մինչ այս պահը, հա, ամիսներ են անցել։ Այս պահի դրությամբ, քանի որ ես կաշկանդված չեմ ինձ հայտնի դարձած տվյալները հրապարակելու որևէ հայտարարությամբ կամ, չգիտեմ, գրավոր փաստաթղթով, տեղեկացնեմ, որ ըստ ինձ հասանելի դարձած տեղեկությունների հարձակվել է Արչինբանկ ФԲ ընկերության տնօրենը եւ կրկնում եմ, դատարանը իր որոշման հիմքում դրել է Սամվել Կարապետյանի նկատմամբ իրականացվող քրեական հետապնդումը։ Այսինքն, երբ որ դատարանը հիմնավորել է իր որոշումը այս կամ այն կերպ եւ հղում է կատարել կոնկրետ ապացույցների, որի հիման վրա կատարվում է այսօր խուզարկություն վարույթային գործողությունը, դրա հիմքում դրել է Սամվել Կարապետյանի նկատմամբ իրականացվող քրեական հետապնդումը եւ վերջինիս կողմից նախաքննության ընթացքում տրված ցուցմունքը։ Սա մի աբսուրդային իրադարձություն է, որին այսօր ես առնչում եմ։ Տեղեկություն չունեմ։ Իսկ առգրաված իրեր արդեն կան։ Չկան, այս պահի դրությամբ առգրաված իրեր չկան, եւ սրա պարզ պատճառը այն է, որ Արցախի Հանրապետության ներկայացուցչության շենքում չեն կարող գտնվել այնպիսի փաստաթղթեր, որոնք վերաբերում են 2021 թվականի Արցախի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության կառավարության որոշումների շրջանակներում իրականացված միջոցառումներին։ Սա այնքան պարզ է, ժողովուրդ։ Ես փորձեմ ոչ իրավաբանական լեզվով բացատրեմ։ Այն գործողությունները, որոնք կատարվել են 2021 թվականին, ընդ որում կատարվել է այդ նույն գործողությունները, դրանց իրավաչափության ես նախնական իհարկե գնահատական կտամ, այնքանով, որքանով, տեսեք, այդ նույն գործ, օրինակ, պայմանական ես իմ տունը գրավադրել եմ, չգիտեմ, Արչին բանկում, իմ տունը մնացել է Արցախի Հանրապետությունում, հիմա Հայաստանի Հանրապետության կառավարությունը այդ բանկի փոխհատուցումը տրամադրում է։ Այդ նույն գործողությունը կատարվել է նաև 20 թվականի պատերազմից հետո Արցախի մի մնացած հատվածում, այդ օկուպացված հատվածում գտնվող զետեղված գույքերի վերաբերյալ։ Հիմա այդ գործողության, այդ դրան հաջորդել է 2021 թվականին որոշակի գործողություններ Արցախի ներդրումային հիմնադրամի հետ։ Սեսիայի պայմանագիր, այնտեղ, չգիտեմ, պահանջը զիջելու վերաբերյալ որոշակի գործողություններ, կառավարության որոշումներ եւ այլն։ Կատարվել, ավարտվել 2025 թվականի հունիսում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում Արցախի Հանրապետության ներկայացուցչության մշտական տեղակայման վայրում ինչպիսի փաստաթղթեր պետք է գտնեն։ Քաղաքական եք համարում համատեքստը եւ պայմանավորում եք նախօրեին կայացած լսումների հետ, այս ակտիվ քննարկումների հետ, արցախահայերի հստակ դիրքորոշման հետ։ Տեսեք, հենց այսօրվա կատարվող խուզարկությունը չի կարող, ուղղակի սա չի կարող, չգիտեմ, չգիտեմ, պատահականություն լինել, որ խուզարկությունը կատարվում է հենց այսօր։ Ըստ դատարանի որոշման խուզարկությունը կարող է կատարվել մինչև դեկտեմբերի 15-ն ընկած ժամանակահատվածը, որ անմիջապես հաջորդել է Արցախի Հանրապետության Սահմանադրության օրվա առթիվ հրավիրված լսումներին, կարծում եմ բոլորդ կռահում եք, որ պատահականություն չէ։ Որոշման մեջ արծարծել Սամվել Կարապետյանի նկատմամբ իրականացվող քրեական հետապնդումը հասկանալի պայմաններով պայմանավորված, կարծում եմ եւս բոլորը տալիս եք դրան տրամաբանական գնահատական։ Սա ես ավելի քան վստահ եմ, որ սա այն արշավի շարունակությունն է, որ իրականացում է Արցախի Հանրապետության ներկայացուցչության շենքի նկատմամբ։ Տեսեք, ես նաև հիշեցնում եմ, որ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից իրականացված ուսումնասիրությունների արդյունքում Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը հայց է ներկայացրել վարչական դատարան այս ներկայացուցչության սեփականության իրավունքի պետական գրանցումը վիճարկելու պահանջով, որի շրջանակներում վարչական դատարանի նորանշանակ նախագահը հրաժարվում է անգամ Արցախի Հանրապետությանը գործով ներգրավել որպես սուբյեկտ։ Այսինքն Արցախի Հանրապետությունը սեփականազրկվում է առանց իր կարծիքը անգամ լսվելու։ Այս շենքը պատկանում է Արցախի Հանրապետության կառավարությանը։ Հայաստանի Հանրապետության կադաստրի կոմիտեն կատարել է պաշտոնական պետական գրանցում եւ ունենք սեփականության իրավունքի վկայական։ Սկսեցին սկզբում տեղեկություններ տարածել, չգիտեմ, յանում այս շենքը գրավադրված է եւ այլն եւ այլն, ես ապացուցեցի, որ չկա նման բան։ Հիմա էլ դիմել են դատարան, ասում են շենքի նկատմամբ սեփականության իրավունքի գրանցումը անվավեր ճանաչեք։ Դիմում ենք դատարան, ասում են գոնե մեր կարծիքը լսեք, ասում են դուք սուբյեկտ չեք։ Արցախի Հանրապետություն սուբյեկտ, պատկերացնում եք Հայաստանի Հանրապետության վարչական դատարան, ասում է Արցախի Հանրապետություն կամ Արցախի Հանրապետության կառավարություն սուբյեկտ, որպես, չգիտեմ, օտարերկրյա պետություն, ամեն դեպքում այսպիսի գնահատականի մենք չէինք կարող արժանանալ։ Պարոն Երիցյան, քննչական այլ գործողություններ մինչ օրս եղել են, ես նկատի ունեմ այլ շենքերում, ոչ միայն այստեղ։ Կապված այս վարույթի հետ։ Ոչ, այս վարույթի հետ կապված սա առաջին ըստ ինձ հասանելի դարձած այս պահի դրությամբ տեղեկությունից 1 ժամ է ինչ իրազեկվել եմ այս վարույթի մասին։ Ըստ դատարանի որոշման։ Ես ներգրաված եմ որպես Արցախի Հանրապետության շենքի լիազոր անձանց ներկայացուցիչ, այսինքն այս խուզարկությանը մասնակցում եմ որպես շենքի լիազոր ներկայացուցիչ։ Իսկ ձեզ նշեցին, թե որքան կշարունակվի այստեղ քննչական գործողությունները եւ առաջին հարկում ավարտել են։ Ավարտին է մոտենում։ Ավարտին է մոտենում։ Իսկ պաշտոնյաներից Արցախը, օրինակ Արցախի նախագահը կամ այլ պաշտոնյաներ մասնակցում են այդ քննչական գործողություններին։ Արցախի Հանրապետության նախագահի պաշտոնակատարը, ազգային ժողովի նախագահ Աշոտ Դանիելյանը շենքում է, մարդու իրավունքների պաշտպանը եւս շենքում էր, Արտակ Բեգլարյանը տեսակ, որ արդեն հարցազրույց տվեց, շենքում էր, աշխատակազմի ղեկավարը եւս շենքում է, որոշ պատգամավորներ եւս շենքում են, ով իրազեկվում գալիս է այստեղ։ Հնարավոր չեմ համարում, նու իրավական չեմ համարում, ավելի ճիշտ կլինի այսպես պատասխանեմ։ Հնարավոր է ձերբակալություններ, իրավական չեմ համարում, իրավաչափ չեմ համարի։ Հնարավոր է ամեն ինչ էլ հնարավոր է։ Ես հիշեցնում եմ, 1 տարի առաջ գրեթե այս նույն ժամանակահատվածում ինչպես են դարպասների դուռը ջարդել, ինչ որ մեքենա առգրավել, յանում թմրանյութերի հետ կապ ունի, հետո հետագայում պարզվեց, որ թմրանյութերի հետ որևէ կապ չունի ընդհանրապես։ Դատարանը որոշում կայացրեց, որ այդ մեքենան հանդիսանում է կոնկրետ անձի սեփականություն, հիմա էլ հրաժարվում են տրամադրել, ասում է, դե բա գիտեք, մի քնիչ, մյուս քնիչ առգրավել, հետո էլ գույքը հանձնել են պետական կառավարման կոմիտե։ Այն գույքը, որ այստեղից առգրավել են, ես ձեզ հիշեցնեմ, խոսքը վերաբերում է այդ ավտոմեքենային, որի յանում թմրանյութի շրջանակներում էին բանում։ Հիմա հանդիսանում է պետական գույքի կառավարման կոմիտեի տիրապետության տակ գտնվող գույք։ Պարոն Երիցյան, կներեք, դուք ասացիք ցուցմունքի հիման վրա է այս ամեն ինչը։ Ինչ ցուցմունք է տվել սա։ Չէ, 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 ես սխալ հասկացաք։ Ես ասացի դատարանը ի թիվս այլոց, այսինքն քննիչը միջնորդությունը ներկայացնելիս ի թիվս այլոց հղում է կատարել նաև Սամվել Կարապետյանի նկատմամբ իրականացվող քրեական հետապնդմանը եւ Սամվել Կարապետյանի կողմից տրված ցուցմունք։ Օրինակ, ես ձեզ պարզ ասեմ, կարող է Սամվել Կարապետյան ասա, ես ընդհանրապես դրանից որևէ տեղեկություն չունեմ, քննիչը դա դրել է միջնորդության հիմքում։ Օրինակ, կամ առհասարակ այդ քրեական հետապնդումը, ես կարծում եմ սա այս խուզարկությունը, այս գործողությունները, սրանք եւս, չգիտեմ, ապացուցողական գործողություններ են լինելու, որոնք հետագայում օգտագործվելու են այս կամ այն վարույթի շրջանակներում։ Այսինքն սա զուգահեռ է եւ մեր եւ այլ անձանց նկատմամբ տարվող քաղաքական հետապնդումների։ Որպես իրավաբան ես ձեզ վստահեցնում եմ, որ այսօր Արցախի Հանրապետության ներկայացուցչության շենքում խուզարկություն կատարելու նախ հիմքերն էին բացակայում, ու դատարանի որոշումը բնականաբար կբողոքարկվի վերադասության կարգով։ Այդ մեկ, երկրորդը առհասարակ այդպիսի միջնորդությամբ դատարան դիմելու անհրաժեշտություն չկար։ Այդ նույն տրամաբանությամբ նրանք կարող են խուզարկություն իրականացնել, չգիտեմ, փաստաբանական գրասենյակում կամ որևէ այլ տեղ։ Էլ ես չեմ ասում, որ խուզարկության ընթացքը այնպես է տևում, ծանոթանում են այնպիսի փաստաթղթերի, հիմա ներողություն, բայց պետք է ասեմ, էլի գալիս են, որ ինչ որ, չգիտեմ, գաղտնի փաստաթուղթ ճարեն, բանկի հետ կատարված այս կամ այն գործողությունը, բացում են, տեսնում զոհվածների ցուցակն է, բացում են, տեսնում Արցախ Հանրապետության մշակութային այն արժեքներն է, որոնք մնացել է Հայաստանի Հանրապետությունում։ Սրանք այն տրամաբանական փաստաթղթերն են, որոնք կարող էին գտնվել Արցախ Հանրապետության ներկայացուցչության մշտական։ Օրինակ, ԱԱԾ-ի զոհված տղաների ցուցակն է, զոհվածների ցուցակն է, չգիտեմ, Արցախ Հանրապետության գրքերն է, մշակութային այն արժեքներն է, որոնք մնացել է Հայաստանի Հանրապետությունում, դրանց վերաբերյալ քաղվածքներն է, երեկվա լսումների վերաբերյալ ելույթներն է, Արցախի վերադարձի հետ կապված փաստաթղթերը, գալիս են բանկային փաստաթուղթ գտնեն, չգիտեմ, ինչ որ ապօրինի հակաիրավական փաստաթղթեր գտնեն, քննիչը բացում է, տեսնում այդպիսի փաստաթղթեր։ Հիմնադրամի մասին կհստակեցնեք նորից, հիմնադրամի հետ կապված, հիմնադրամի հետ չէ՞ կապված, անունը մեկ Կրկնում եմ, իրավաբանական անձ, Հայաստանի Հանրապետություն կներացված իրավաբանական անձի եւ Արցախի ներդրումային հիմնադրամի միջեւ կնքվել է ցեսիայի պայմանագիր։ Ցեսիան դա պահանջի զիջման պայմանագիրն է, երբ որ X անձի փոխարեն դու կատարում ես իր պարտավորությունը եւ այդ X անձի նկատմամբ արդեն ունենում պահանջ ներկայացնելու իրավունք, այսինքն դու փոխարինում ես, պարտատիրոջ փոխարինում է տեղի ունենում։ Եթե մի պարագայում եղել է այդ պարտատերը Արջին բանկը, հիմնադրամը Արջին բանկի պարտքը մարել է եւ դարձել է ինքը պարտատեր։ Այդ նույն գործողությունը Հայաստանի Հանրապետությունը այս պահի դրությամբ իրականացնում է եւ իրականացրել է բազմաթիվ վարկային միջոցներ, այդ թվում նաև արցախցիների զետեղված գույքի մասով վարկային միջոցները Հայաստանի բանկերին փոխհատուցելով, նու կամ փոխհատուցման ծրագրեր մշակելով։ Սա մի գործողություն է, որը որ մշակված էր հենց Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից։ Այդ փաստաթղթերը, փաստաթուղթ չասեմ, այդ զոհված տղաների անունները, որոնք կային, դրանք վերցրել են քննիչները։ Չեն կարող վերցնել, մենք ստեղ հո բան չենք, որ թողենք։ Բացառում եք, որ նոր առիթներ են փնտրում նոր քրեական գործերի համար։ Եթե փնտրում են այլ փաստաթղթեր, միգուցե դա առիթ է, այսինքն այս ձեր ասած պատճառները ընդամենը պատճառ են խուզարկության։ Տեսեք, ոչ թե բացառում եմ, այլ համոզված եմ, որ այդպես է, բայց միաժամանակ համոզված եմ, որ Արցախի Հանրապետության ներկայացուցչության մշտական տեղակայման վայրի շենքում նրանք չեն կարող գտնել գեթ մեկ հակաիրավական փաստաթուղթ։ Այստեղ նրանք գտել են, օրինակ, իմ փաստաբանական հարցումները։ Օրինակ։ Այսքան։ Եվ Արցախի ներկայացուցչության շենքի ճակատագիրն էլ տեսնում եք այնպես, ինչպիսին այդ մեքենայի, որ ինչ է լինում։ 2026 թվականի, եթե չեմ սխալվում, մարտ ամսին դատարանը պետք է հրապարակի վճիռը, որով որոշվելու է Արցախի Հանրապետության ներկայացուցչության շենքի ճակատագիրը։ Կրկնում եմ, քննարկվում է այս շենքի նկատմամբ սեփականության իրավունքը վերացնելու հարցը։ Այս շենքի նկատմամբ սեփականության իրավունքը ծագել է դեռևս 90-ական թվականներին, հիմա կոնկրետ ամսաթիվը չեմ կարող նշել, Հայաստանի Հանրապետության այդ պահի դրությամբ նախագահի կողմից ընդունված որոշման հիման վրա, որով շենքը որպես նվիրատվության պայմանագրի, նվիրատվության գործարքով տրամադրվել է Արցախի Հանրապետությանը։